Հայրենակիցներ, բոլորիդ հայտնի է հայտարարությունը այս պահին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի էջից հայտնի է նաև տեքստը, կարծում եմ բոլորը տեսել եք նաև Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հայտարարությունը։ Ակնհայտ է, որ հայկական կողմում տեղի ունեցել, այստեղ որևէ վերլուծող, որևէ բանական ուղեղում չի կարող կասկած մնալ, որ հայկական կողմում տեղի ունեցել պետական ազգային դավաճանություն։ Բոլոր նրանք, ովքեր հակառակն են պնդում, իրենք են դավաճանները։ Քիչ առաջ եղավ այսպես կոչված նախագահ Արցախի Արայիկ Հարությունյանի հայտարարությունը նույնպես, որտեղ նա հայտարարում է, կարծում եմ էլի բոլորդ կարդացել եք, որ ինքը համաձայնել է ստիպված, որպեսզի զոհեր չլինեն ավելի, որպեսզի ամբողջ Արցախը չկորցվի եւ այլն եւ այլն։ Սա եւ մեջ է բերվում նաեւ Արցախի այսպես կոչված հանրապետության, այսպես կոչված ազգային ժողովի կեղծ մի միավորման հետ խորհրդակցությունների մասին խոսքերը։ Ըստ էության Արայիկ Հարությունյանը նույնպես ներքաշված է այս գործընթացի մեջ, որով փորձ է արվում նորմալացնելու այն, ինչ տեղի է ունեցել։ Տեղի է ունեցել անթույլատրելի աններելի մի բան, որի համար մեզ մեր սերունդները նզովելու են, եթե մենք անմիջապես քայլեր չձեռնարկենք այն կասեցնելու համար։ Ինչ է մոտավորապես նշանակում այս հայտարարությունը տեքստը, նշանակում է, որ Արցախը հանձնվում է Ադրբեջանին, մի մասը գրավյալ այն տարածքները, որոնք արդեն գրավյալ են թշնամու կողմից, դրանք մնում են թշնամուն, հետ են գալիս այն ադրբեջանցիները, որոնք իբրև թե փախստականներ էին այդ տարածքից, գալիս են եւ վերաբնակեցվում են այդտեղ, իբրև թե հայ բնակչությունը, որը փախստական է, նույնպես վերադառնում է, բայց որտեղ պետք է վերադառնա անհասկանալի է, պարզ է, որ Հադրութի հայերը չեն վերադառնալու Հադրութում բնակվելու։ Նաև փաստորեն Շուշին ըստ էության փաստացի հանձնվում է թշնամուն, ըստ էության այն պարագայում, երբ Շուշին պաշտպանվում էր եւ 3 ամենայն հավանականությամբ ըստ բազում վկաների վկայությունների տեղի ունեցել դավաճանություն եւ հրամաններ են տրվել նահանջելու, որpիսի այս պայմանագիրը հրապարակվելու պահից սկսած Շուշին պատկանի իրականում Ադրբեջանին արդեն փաստացիորեն եւ չնայած հենց դրանով է պայմանավորված ամենայն հավանականությամբ այն ամբողջ խուճապը եւ անհասկանալի իրավիճակը, որ տիրում էր Շուշիում եւ Շուշիի շուրջ Հայաստանում ամբողջ եւ ըստ էության Հայաստանի ղեկավարության մի մասը ներքաշված է այս գործընթացի մեջ, ամեն ինչի պարագալուխը իհարկե ակնհայտորեն եւ անհերքելիորեն Նիկոլ Փաշինյանն է։ Ինչ կարող էր անել, ինչ պիտի չաներ եւ ինչ կարելի է անել հիմա, փորձեմ դրան անդրադառնալ։ Ցանկացած պարագայում, եթե քո հայրենիքի փրկության խնդիրն է դրված, դու ոչ թե արդարացումներ ես փնտրում մնացածը փրկելու համար ստորագրությամբ հանձնելու եւ կապիտուլացվելու, այլ կռվում ես մինչեւ վերջին փամփուշտը։ Խորհրդային միությունը Ստալինի ղեկավարությամբ հանցագործի, անգրագետ հանցագործի ղեկավարությամբ այնուամենայնիվ կատարեց շատ խելացի մի բան։ Երբ ֆաշիստական զորքերը հասան Մոսկվա, Պետերբուրգ եւ Ստալինգրադ, որոշեց մինչեւ վերջին փամփուշտը կռվել, չհանձնվել եւ երկիրը հետ գրավել։ Եվ երկիրը ազատագրեցին այդպես խորհրդային միությունը եւ հասան անգամ Բերլին։ Այդպիսի բեկումներ կան։ Հայ ժողովրդին այդ բեկման շանսը չտրվեց։ Չօգտագործվեցին Իսկանդերները եւ այստեղ անընդհատ դավաճանները ներսում ասում են, որ միգուցե Ռուսաստանը չէր թողնում եւ ես պիտի դրան պատասխանեմ, որ եթե դու կռվում ես քո հայրենիքի, քո ժողովրդի, քո պատմության համար, դու չպիտի նայես թե քեզ ով ինչ է թողնում եւ ով ինչ չի թողնում։ Եվ ես չեմ կարծում, որ ռուսները չէին թողնում։ Կար նաև որոշակի ռազմական աջակցություն Ռուսաստանի կողմից, որպեսզի գոնե մենք չպարտվենք։ Բայց տեղի ունեցավ այն, ինչ բառացիորեն պահանջում էր Ալիևը։ Մենք Ալիևին փրկեցինք զոհեր տալով դժվարությամբ մեր հողերը գրավելուց եւ ինքներս մեզ ազատեցինք շանսից, զրկեցինք շանսից պայքարելու եւ պայքարով մեր հայրենիքը պահելու։ Մենք պիտի հասկանանք, որ այս պայմանագրով տեղի ունենում նաև մի այլ սարսափելի բան, Ադրբեջանը ուղղակիորեն կապ է հաստատում Նախիջևանի հետ, Նախիջևանի ինքնավար տարածքի հետ իր, եւ դրանով կապ է հաստատում ուղղակի Թուրքիայի հետ։ Դրանով իրականանում է մեծ Թուրանի ստեղծման առաջին ամենապրակտիկ քայլը, եւ դա անում ենք մենք ստորագրությամբ։ Ինչ կարող էր անել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, որը իմ խորին համոզմամբ այլևս կորցրել է իր լեգիտիմությունը, որովհետև լեգիտիմությունը դա լեգալությունը չէ, դա ընտրված ընտրություններով, օրինական ընտրություններով ընտրված լինելը չէ։ Լեգիտիմությունը դա ժողովրդի վստահությունը վայելելն է։
այս իշխանությունը եւ վարչապետը այլևս իսպար կորցրել են լեգիտիմությունը։ Սա պիտի բոլորս հասկանանք, եւ ես անընդհատ զգույշ եմ եղել իմ արտահայտություններում, հիմա այլևս զգույշ լինելու որևէ հնարավորություն եւ որևէ ռեսուրս չկա։ Մենք իրավունք չունենք լինելու զսպախոս հիմարներ, որովհետեւ մեզ հիմա հիմարացնելու են եւ ասելու են, որ մենք այլ տարբերակ չունենք։ Ինչ կարող էր անել մարդը։ Կարող էր վեր կենալ, դիմել ժողովրդին եւ ասել իր կեղծ, սուտ, դավաճանական, նախապատրաստողական դավաճանության փոխզիջումների մասին խոսքից հետո, կամ դրա փոխարեն։ Պետք է ասեր, եւ որևէ իրեն հարգող ազգային ղեկավար եւ իր ժողովրդին եւ պետությանը դավաճանելու չմիտված ազգային ղեկավար, պետք է ասեր հետեւյալ խոսքերը։ Առաջարկվել է այսպիսի բան, ճնշումներ կան իմ վրա այսպիսի, թշնամին այսպիսի պահանջներ ունի, ես դեմ եմ դրանց, դուք արտահայտեք ձեր կամքը, կողմեք թե ոչ։ Եվ եթե ինքը անկարող էր լինելու դեմ գնալ այդպիսի ճնշմանը, իսկ ես չգիտեմ թե որտեղ է անկարողությունը, եթե դու հայրենիք ես կորցնում, որի արդյունքում դու կորցնելու ես բուն Հայաստանի Հանրապետությունը նույնպես, եւ դու կորցնելու ես Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդը մեկնելու է հիասթափության եւ սարսափելի ոգու կոտրման պայմաններում անհնար է Հայաստանի չդատարկումը պատկերացնել։ Հայաստանը դատարկվելու է ցավոք սրտի սրա արդյունքում։ Եվ եթե մարդիկ գնում են իրենց կյանքն են զոհում, ռազմի դաշտում, որպեսզի հող մնա, մի պաշտոնյան հաստատ կարող էր ենթարկվել ճնշումների եւ չգնալ նրան ինչի գնաց։ Տեղի ունեցավ Ադրբեջանի երազանքի իրականացում, առանց դժվարության ըստ էության իրենք ստացան մնացածը, այն ինչ պիտի փորձեին ստանալ կռվով եւ ամենայն հավանականությամբ այլևս չէին ստանալու։ Եվ հարց է թե ինչպես ադրբեջանա-թուրքական զորքերը հասան Շուշի։ Ինչպես լեռնային կածաներով, որոնք համարվում էին անհասանելի, հասան։ Հարցեր են սրանք։ Պիտի հասկանանք, որ Կարսի անկումը դավաճանական ստորագրությամբ հանձնման առանց մի կրակոցի անկում էր։ Մենք բազում կրակոցներ արեցինք եւ վերջում առանց մի կրակոցի հանձնեցինք Հայաստանը։ Արցախի հանձնումը Հայաստանի հանձնում է։ Հիշեք Լեոնիդ Ազգալդյանի խոսքերը, հիշեք Մոնթեի խոսքերը։ Ինչ պետք է արվի հիմա եւ ինչ է հնարավոր անել։ Կա մի խնդիր։ Ըստ որոշ տվյալների ռուսական խաղապահ զորքերը նախորոք արդեն գաղտնի գործընթացով Հայաստանի իշխանությունների հետ պայմանավորված բերվել են Հայաստան եւ սկսում են տեղակայվել այն հատվածում, որտեղ պետք է ռուս խաղապահներ լինեն։ Միակ լուծումը այս խնդրի կամ երկու լուծումները, որը ըստ էության միակ լուծումն է, ստորագրության հետ կանչումն է, որը հնարավոր է երկու իրավիճակում։ Առաջինը, եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից, որը դառնում է անխուսափելի, այլևս որևէ մեկը չի կարող կասկած ունենալ, որ Նիկոլ Փաշինյանը չի կարողանալու պահպանել իշխանությունը։ Ես չգիտեմ, կարելի է արդյոք այդքան տգետ լինել եւ գնալ նման դավաճանական քայլի առանց հասկանալու թե որոնք են լինելու դրա հետևանքները։ Ժողովուրդը չի հանդուրժելու։ Եթե հանդուրժեց, իհարկե ուրեմն արժանի է դրան։ Առաջինը հրաժարականն է պաշտոնից հեռացումը եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրությունների հետ կանչումը։ Քանի որ գիտենք այդ ապազգային արարածի բնավորությունը, եւ ես նրա բնավորությունը գիտեմ դեռևս համասարանական տարիներից, որտեղ դժբախտություն եմ ունեցել նույն տարիներին սովորելու իր հետ։ Քանի որ գիտենք իր բնավորությունը, քանի որ տեսել ենք նրա քաղաքական ամբողջ անցած ճանապարհը, քանի որ գիտենք ապազգային մոտեցումները, գիտենք վախկոտությունը, գիտենք ստորությունը, գիտենք տականքությունը, եւ հիմա ժամանակն է ամեն ինչ բաց ասելու։ Ուրեմն հետ չի կանչելու ամենայն հավանականությամբ։ Մնում է մի տարբերակ։ Գնալ եւ պահանջել, որպիսի ինքնակամ հրաժարական տան։ Այս պահին պահանջել, որպիսի ինքնակամ հրաժարական տան։ Ամբողջ կառավարությունը չունի լեգիտիմություն, Արայիկ Հարությունյանը չունի լեգիտիմություն, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը չունի լեգիտիմություն։ Լեգիտիմությունը կորցված է, Հայաստանի Հանրապետությունը փաստացի ըստ էության չունի լեգիտիմ իշխանություն այլևս։ Հայաստանում իբրև թե տեղի էր ունեցել հեղափոխություն։ Իբրև թե ժողովրդավարական մեթոդներով։ Հիմա Հայաստանին անհրաժեշտ է նոր հեղափոխություն։ Ցանկալի է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա ինքնակամ եւ հեռանա կամ Անկարա, կամ Բաքու, կամ Կարաչի, կամ Մոսկվա։ Միայն այնտեղ իրեն կարող են սրտանց եւ գրկաբաց ընդունել, եւ միայն այնտեղ նա կարող է ամբողջ հայ ժողովրդի ցասումից ապահով մնալ։ Այլ
տարբերակ չկա։ Հասկացեք, անհնար է լինելու այս իշխանությանը պահպանել իշխանությունը, եթե հայ ժողովուրդը ունի արժանապատվություն։ Իսկ հայ ժողովուրդը ունի արժանապատվություն, եւ այո, մենք պատմությունից պետք է դասեր քաղենք։ Կարսի հանձնում ամբողջ Հայաստանի մասշտաբով այլևս չի կարելի հանդուրժել։ Շատ են հիմա հարցնում, իսկ ինչպես կարող է արդյոք հնարավոր է արդյոք ստորագրություններ հետ կանչել։ Շատ կարևոր հարց է։ Ուզում եմ ասել, այո, հնարավոր է։ Յուրաքանչյուր ստորագրություն, յուրաքանչյուր պայմանագիր, յուրաքանչյուր պայմանավորվածություն միջազգային հարաբերություններում, քաղաքականության մեջ, միջազգային քաղաքականության մեջ հնարավոր է հետ կանչել եւ հետ է կանչվում եւ չեղարկվում է։ Սա արվել է, սա արվում է, սա արվելու է։ Եթե մենք համարելու ենք, որ հանուն մի ստորագրության մենք կարող ենք վաճառել մեր հայրենիքը, անվճար նվիրել թշնամուն, ուրեմն մենք իրավունք չունենք մարդ կոչվելու, ուրեմն մենք պիտի ամբողջ կյանքում պանդուխտ լինենք, որովհետև Հայաստան չի մնալու այս պայմանագրի ուժի մեջ մտնելուց հետո։ Կլինի դա 20 տարի հետո, թե 30 տարի հետո։ Բարոյական հարվածը այս ժողովուրդը այլևս չի մարսելու, մենք չունենք 100,000 կիլոմետրանոց հայրենիք։ Մենք ունենք շատ փոքր վերջին ծվենը այս հայրենիքի։ Իրավունք չունի Նիկոլ Փաշինյանի պես տականքը, ոչնչությունը, որը խաբելով եկավ իշխանության, խաբեց բոլորիս, այդ թվում եւ ինձ, ստորագրությամբ առանց ժողովրդի հետ խորհրդակցելու, հանձնել տարածքները իբրև թե մնացածը փրկելու հույսով, մնացածը փրկում են զենքով եւ պայքարով։ Իմ խորին համոզմամբ սա պետական ազգային պատմական մասշտաբների դավաճանություն է։ Ամբողջ պատերազմի ընթացքում փորձել եմ կռահումներ անել, փորձել եմ նշաններ տալ, որպեսզի սթափ լինենք, արժանացել ենք հարձակումների ավելի շուտ, մեղադրանքների, պիտի հասկանանք, որ ամեն պահ սպառված է։ Չի կարող Նիկոլ Փաշինյանը շարունակել իշխել մի երկրում, որի վրա նա թքել է եւ որի շահերին նա դավաճանել է։ Ոհմակը Փաշինյանականների, բոլորով ում դուք գիտեք, չի կարող մնալ իշխանություն։ Ովքեր արդարացնում են սա, հայ ազգի, հայ ժողովրդի դավաճաններ են։ Ովքեր իմ խոսքերը համարում են խառնակցություն, դավաճաններ են։ Ոչ թե նրա համար, որ ես եմ դա ասում, այլ որովհետև այլևս անհերքելի այն ամեն ինչին մենք ականատես ենք լինում։ Հետևաբար մնում է մի լուծում։ Ժողովուրդը պետք է մեկ մարդու պես դուրս գա փողոց եւ պահանջի չեղարկել, հետ կանչել դավաճանական ստորագրությունները։ Ստորագրությունը այլ տարբերակ չկա եւ չի կարող լինել։ Եվ իշխանությունը պետք է հեռանա։ Դավաճանական մոտեցում արդեն ցուցաբերվել է։ Իրավունք չունի որևէ պաշտոնյա, լինի դա երկրի նախագահ, երկրի վարչապետ, նախարար, անգամ ազգային ժողով, կաթողիկոս, որևէ մեկը իրավունք չունի ժողովրդի պետության նախկին սերունդների մեծ ժառանգած, առաջին Արցախյանով արյամբ փրկված, այս պատերազմով արյամբ պահված, մի մասը հանձնված հողերը մեկ ստորագրությամբ հայրենիքը, մնացած հայրենիքը վտանգի տակ դնելով, մեկ ստորագրությամբ առանց խորհրդակցելու ժողովրդի հետ, առանց խորհրդակցելու գաղտնի մեկ գիշերում հանձնել թշնամուն եւ դատապարտել երկիրը կործանման։ Պիտի հասկանանք սա։ Այս իշխանությունը չպետք է իշխանություն մնա։ Դա առաջին քայլն է։ Երկրորդ, հնարավոր է հետ կանչել, եթե Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի պետությունը, այն իշխանությունը, որը կլինի հետո, ժողովրդի ուժով իշխանության եկած իշխանությունը, կհայտարարի, որ հրաժարվում է դրանից եւ գնում է կռվի, հայ ժողովրդին կհարգի նաեւ մեր դաշնակից պետությունը, Ռուսաստանը, եւ այլևս ճնշումներ չեն լինի, կփրկվեն այլ երկի լուծումներ։ Չի կարելի սրան համաձայնվել, չի կարելի սա մարսել, չի կարելի սա կուլ տալ։ Տականքների եւ վիժվածքների, դավաճանների իշխանությունը պիտի հեռանա։ Այո, հնարավոր է շտկել,
Եվ քանի դեռ ուշ չէ, պետք է փորձել շտկել։ Մի վախեցեք տուգանքներից, չեն լինելու տուգանքներ։ Իշխանությունը հեռանալու է։ Անհնար է նրա մնալը։ Ռազմաճակատում հսկայական քանակությամբ զինվորներ կան, հրամանատարներ կան, որոնք չեն դավաճանել հայ ժողովրդին։ Նրանք վերադառնալու են Երևան, վերադառնալու են Հայաստան։ Հայաստանի մնացած հատվածներ։ Մայրեր կան որդեկորիս, որոնք զավակներ են կորցրել, եւ այդ զավակների արյունը ջուր է դառնում հիմա։ Գաղտնի բանակցություններով, գաղտնի գիշերային հրապարակմամբ, որպեսզի մինչև առավոտ կարողանան ինչ անեն։ Հայաստանը եթե սա չարվի, վերածվելու է բռնապետության, դաժան բռնապետության։ Առավել ոչ լեգիտիմ դաժան իշխանության, քան երբևէ մենք տեսել ենք Հայաստանում, որովհետև այս դավաճանական իշխանությունը այլ երկ չի տեսելու եւ գիտենք, որ սա հանուն իշխանության ծախում է երկիրը։ Եվ տեսել ենք, որ իրենք որևէ կերպ չեն հեռանալու։ Հայտարարությունից վարչապետի զգացվում է, որ հույս ունի, որ օրեր հետո գալու է եւ բացատրելու է, թե ինչու եղավ, ինչպես եղավ, եւ բոլորի տակաժներից փլավ է կախելու էլի։ Ինչպես որ հիմարացրել է զոմբիների տականքախավը 2.5 տարի։ Պարտության հետ ապրել հնարավոր չի լինելու։ Եթե զենքով ես պարտվում մի բան է, եթե փաստաթղթով ես պարտվում, առանց պայքարի հանձնվում ես, բոլորովին այլ բան է, բայց մենք հաղթելու էինք։ Ինչ է նշանակում պատերազմի առաջին օրը ազգային ժողովում ելույթ ունենալ եւ ասել, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չպիտի համարենք։ Արդեն կանխանշվում էր այն, ինչ բառացիորեն այսօր կրկնեց վարչապետը իր տխրահարճակ հաղորդման մեջ։ Նորից ասել է, ինչ էլ որ լինի, սա պարտություն չենք համարում։ Ձեռք ես առնում, ոչնչություն տականք, դու ձեռք ես առնում ժողովրդին։ Անգրագետ դավաճանական գծի մեջ եղող մարդ։ Եվ ինչ է նշանակում լինել ճնշումների տակ։ Ինչ է նշանակում գաղտնի անել։ Շուշին չէր հանձնվում, ինչու է շատերի վկայությամբ եղել հայտարարություն հրաման, զորքերը հետ քաշելու Շուշից, ինչու։ Դրա արդյունքում ադրբեջանցիները նորից ներթափանցել են քաղաք։ Որպեսզի մինչև ստորագրման պահը արդեն Շուշին պատկանի ադրբեջանցիներին, արդյոք դրա համար։ Ուր են գնում ժողովուրդ։ Պատմություն է վճռվում, մեր լինել չլինելու հարցն է։ Թողեք բոլորիդ տարաձայնությունները մի կողմ։ Մի ասեք, չգտնվեն նրանք, որոնք ասեն, թե միգուցե այլ ընտրանք չուներ, միգուցե այլ ճանապարհ չուներ, ոչինչ չէր կարող անել։ Չկա այդպիսի բան, մարդիկ իրենց կյանքն են զոհում ռազմի դաշտում։ Քաղաքական սին լքորները չեն կարող ճնշումներին դիմանալ, չեն կարող դիմել ժողովրդին եւ ասեն, որ ճնշում կա։ Ո՞վ է ճնշողը։ Կռվող մարտնչող ժողովրդին ճնշողնով է։ Պետք է դուրս գալ փողոց, պահանջել հրաժարական, տականքների ռեժիմը պետք է հեռանա։ Եթե ոչ, դուք բռնաբարվելու եք երկրում։ Հայաստանում սկսվելու են ռեպրեսիաներ, իշխանությունը պահելու համար, այս իշխանությունը չունի այլևս լեգիտիմություն։ Հեվելու են դրսի վրա դրա համար։ Մի մտածեք, թե ստորագրությամբ ստրկության եք դատապարտվել։ Չկա ստորագրություն աշխարհում, պատմության մեջ, քաղաքականության մեջ, որը չի հետ կանչվել, որը ենթակա չէ հետ կանչման։ Չկա նման բան։ Փոխեք իրավիճակ, ժողովուրդ է բանակը։ Մենք բոլորս ենք բանակը։ Այո, ես հեռու եմ հանգամանքների բերումով, ցավոք սրտի դեռևս հեռու եմ։ Այո, շատ վատ է որ հեռու եմ, բայց իմ կապը իմ անձը այստեղ բոլորովին կապ չունի։ Մենք պիտի հասկանանք գաղափարը, պիտի հասկանանք ինչ է կատարվում։ Ես խնդրում եմ բոլորին, ստապվեք, հասկացեք ինչ է կատարվում, ընդունեք իրականությունը, մի տրվեք խաբեբայական բացատրություններին։ Այլևս հանդուրժել չի կարելի։ Մենք կարս դարձնելու հայրենիք չունենք։ Դուրս եկեք փողոց։ Պահանջեք հրաժարական։ Իշխանությունը պետք է լինի իշխանափոխությունից հետո, ժողովրդի կողմից իրականացվող իշխանափոխությունից հետո պետք է լինի կոլեգիալ,
ազգային մտածողություն ունեցող մարդկանց կարևոր չի ինչ անձեր կլինեն, կարևոր չի ինչ կուսակցությունից կլինեն, կարևոր ունենալ ազգային մտածողություն եւ կարևորը վճռական լինեն, բանակի մեջքը չկոտրելու, բանակի մեջքը այս պահին, այս ժամին կոտրվում է։ Բանակը չի կարող այլևս բանակ լինել, եթե գիտի, որ իրեն թղթով եւ ստորագրությամբ դավաճանել են գաղտնի։ Սկսվելու են սարսափելի քաղաքական հետապնդումներ։ Մենք նախկին Հայաստան դարձնելու Հայաստան չունենք, Հայաստանը նախկին չի եղել է միշտ նույն նախկինը։ Կամ հիմա նոր Հայաստան կկերտենք, կամ կբռնենք աստիճանական կործանման ճամփան, որի առաջին պաշտոնական ստորագրությունը այսօր դրել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առայժմ այսքանը։